Շնորհակալություն, ողջունում եմ նման հավաքները։ Ես քաղաքական գործիչ չեմ, եւ փորձեմ իրավիճակը 88-ից մինչեւ հիմա շատ հակիրճ դնալը մեր պատմության պատճառները։ Եվ այն սպառնալիքները, որ այսօր գտնված են Հայաստանին, եւ երկերի մասին երկրորդ կասեմ։ Եվ այսպես 88-ի շարժումը, որ սկսեց, միջին ավագ սերունդի ներկայացուցիչների իմաստը շարժման ակտիվ մասնակիցներն էին, նաև ես շաբաթօրեր, որ հիշում եմ, փետրվարի 20-ը առաջին ավագը։ Նպատակը որն էր? Արցախը Հայաստանի վերամիավորել, շատ հստակ էր։ Վերամիավորման ճանապարհը այդ ժամանակ իշխանությունները հստակ պատկերացնում էին, որ իրավական գործընթացը այնուամենայնիվ հետո փոխանելու է ռազմական գործողություններին։ Եվ երկիրը առանց վարձակոչ հայտարարությունների իրենք պատրաստեցին պատերազմ։ Ընտրելով ճիշտ աշտակիցներ, մենք մեր հարևան Ադրբեջան նկատմամբ երեք առավելություն ունենք։ Ունենք բարձր մոտիվացիա այդ տարածք ազատագրելու, միգուցե նաև մեզանից յուրաքանչյուրի մեջ նստած էր ցեղասպանությունից հետո կորցրած հայրենիքը վերադիրելու, հետ բերելու, և մեր ծնողներից, մեր պապերից ու տատերից պատմությունները այդ ժամանակվա, դա մեզ բավականին լուրջ ռիսկ է տալիս։ Եվ այսպես մեր ժողովուրդ հավաքական առումով ուներ բարձր, ավելի բարձր մոտիվացիա, քան ադրբեջանցիները։ Երկրորդ առավելությունը ունենք սովետական տարիների բանակից կազմավորվող ջոկատների հենքի վրա կանավոր բանակի սպաների ճշող մեծամասնություն, սովետական միության բանակի, խորհրդային բանակի բակալին բարձր պաշտոն զբաղեցնող անձինքներ եղել, ընդ որում մարտական լուրջ մկրտություն, փորձառություն անցած, այդպես նաև Աֆղանստան։ Ես, որքան ես եմ տիրապետում, Ադրբեջանի բանակի կազմավորման ժամանակ խորհրդային բանակից իրենց մոտ հիմա հարավային ռազմական օկրուգ է կոչվում, այն ժամանակ Անդրկովկասյան ռազմական օկրուգ։ Օկրուգի հրամանատարի թիկունքի գծով տեղակալներ իրենց, այսպես ասենք, ներկայացուցիչը, որ իրենց բանակը պիտի ստեղծեր։ Հիմա ես միայն մեկ անձի անուն, մյուսները ինքի շատեր, գիտեք, խորհրդային միության հզորությունը ժամանակին իր ցամաքային զորքերով էր պայմանավորված, հրթիռային զորքերը, դե տիեզերականը չկար, եւ այլն, ցամաքային զորքերի շտաբի պետ Նորատեր Գրիգորյանց։ Մյուսների ազգանները շատերն են կարող տալ, եւ Իվանյան, եւ Անդրեսյան, եւ Դալբաթյան, եւ այլ շատ, այսինքն մի ամբողջ փաղանք փորձառու պատրաստի կամավոր մի մասը ոչ այդքան կամավոր եկան այստեղ, ուրեմն մեր երկրորդ առավելությունը Ադրբեջանի նկատմամբ, եւ կար երրորդ առավելությունը այդ տարիների երկրի ղեկավարության ճիշտ, այսպես ոսկեչական ճշգրտությամբ վարվող քաղաքականությունը արտաքին։ Հիշենք, որ Լեոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին Հայաստանը դարձավ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, հավերգու բազա, ռուսական զինական և մասնագիտական օգնությունը, դա այդքան Ռուսաստանի ցանկություն չէ, որքան Հայաստանի իշխանությունների վարող ճիշտ քաղաքականություն, նաև կարողանալով արևմուտքի հետ բարել քաղաքականություն, որը գոնե նվազագույնը մեր դեմ չուղեց։ Այսպես, ես այդպես եմ գնահատում։ Ուրեմն երեք կարևոր կռվան Ադրբեջանը ուներ մարդկային զինական առումով անչափելի առավելություն։ Ես ժամանակի ոշակի թվերին տիրապետել եմ, դրա համար եմ ասում։ Զինատեսակներ կան, որ նույնիսկ համատելու եզրը չունեն, ինչ իրանք ունեն, ինչ մենք ունենք։ Ունեն դաշնակիցներ, պետություններ, որոնք շահեր ունեին, որ այստեղ Հայաստանը պարտվի։ Կար Թուրքիա, որը 3 անգամ մինչև 94 թվականին, 92-93-ին Հայաստանի փաստացի ուզում էր զինական առումով ներխուժել, 3 անգամ։
Վերջին 92-ի հոկտեմբերի ամսին, երբ մեր բանակը բերվեց թիմ 1 պատրաստության։ Եվ նրա Թուրքիայի նկարտումները զսպեց Ռուսաստանի դաշնությունը։ Սա իրողությունը։ Իսկ ինչու զսպեց, որտեղ նորից եմ ասում, Հայաստանի ու այդ ժամանակվա քաղաքական իշխանությունները ոսկերչական ճշգրտությամբ վարում են ճիշտ քաղաքականություն։ Հիմա 94 թվականի հրադադարի պայմանագիր կնքվեց, բայց պատերազմը չավարտվեց։ 94 թվականի մայիս 12-ից պատերազմը չի ավարտվել։ Այս պահին, երբ որ մենք խոսում ենք, ես խոսում եմ, դուք լսում եք, պատերազմը չի ավարտվել։ Մեզ թվում է պատերազմը միայն մարտի դաշտն է։ Չէ։ Օրինակ 94 թվականից ճիշտ է, զինական առումով հետագա հանրապետության մյուս նախագահները համարժեք զինական առումով բանակը զինում էին։ Նորմալ էր։ Իգնատիր ունեին մենք, իգնատիր խոցող միջոց, տանկ ունեին, տանկ խոցող միջոց եւ այլն։ Այսինքն բալանսը մենք պահում ենք մեր նրանց այդ համատ ոչ նյութական ռեսուրսներով բալանսը պահում ենք, բայց մենք երկու ըստիս իմ գնահատականն է եւ ես զորացրվելուց հետո ասենք այդ իմ գնահատականը տարբեր շրջանակներում ես վարձացել եմ, երկու կարևոր մեծ բաստողում արվեց։ Առաջինը ժողովուրդը չապրեց պատերազմող երկրի քաղաքացու հոգեբանությամբ։ Մենք սկսեցինք բարեկեցիկ, լավ, արդարամիտ, ոնց ասեմ, այսպես մեր զավակները լավ կրթություն ստանան, կան լավ աշխատանք, ընտանիք կազմեն եւ պատերազմը այլ օրենքներ ունի։ Ցավոք 94-ի հրադադարի ռեժիմից հետո մինչեւ 2018 թվականը պահպանվեց այդ մոտեցումը։ Սա առաջին, երկրորդ, նախորդ երեք նախագահների ժամանակ թույլ տրվեց մեծագույն սխալ, բուծվեցին Հայաստանում 5-6-րդ շարժումը։ Ավասիկ 18 թվականին ոմանք կարող են ասել, որ Փաշտյան Նիկոլ իշխանություն վերցրեց, ես այլ կարծիք ունեմ, Փաշտյան Նիկոլին բերել են իշխանության։ Ինչ-ինչ ուժեր հիմա դրա ժամանակում տեղը չես որ բացեմ։ Բայց այդ բերող ուժերը, բուծել էին, այսինքն 94 թվականից հետո Հայաստանում բուծվեց 5-րդ շարժումը։ Պատերազմով երկրում 5-րդ շարժումը եւ 6-րդ շարժումը այդ պետության պատմության առաջին երաշխիքներն են։ Եվ դա նորություն չի, ցանկացած պետության, նայեք, որտեղ 5-րդ շարժում կա, այդ պետությունը ներսից են, ներսից արվածում են։ Այդ 5-րդ շարժումը Իսպանիայի համապատասխան պատերազմի ժամանակ, որ ներսից, երբ որ Ֆրանկոն ուներ իր համախոհները հանրապետական Իսպանիայում, այդ ժամանակ այդպես ձևակերպվեց, բայց ոչ թե այդ ձևակերպը ուղղակի։ Հիմա բուծվեցին եւ բերվեցին իշխանության։ Մեր ժողովրդը հոգեբանորեն պատրաստ չէր 44 օրյան հավաքական առումով եմ ասում, ստեղ գիտեք, ասենք կարող են համատել, ես օրինակ համատություններ անեմ 94-ին մինչեւ 94-ը ռազմական գործողությունների ժամանակ։ Կարող է վախկոտության դեպքեր եղել են, ասենք մի քանի զինծառայող նահանջել են, փախել են, ստորաբաժանումներ չի եղել, նման բան չի եղել։ Առավելս, որ այդ բանակի հիմքը կամավորականությունն էր, այսինքն առավել բարձր մոտիվացիա ունեցող քաղաքացիները, որոնց մեծ մաս անգամ զինվորական չի, դարձան զինվոր, ես զինվորական չեմ եղել, կյանքն այդպես, դարձել են զինվորական։ Հիմա եւ այն մոտիվացիան, որտեղ լավ ապրելը, բարեկեցիկ ապրելը կյանքի մոտիվացիա էր, 2018 թվականին ցավոք սրտի եւ հետագայում ցույց տրվեց, որ դա բավականին խոցելի։ Ադրբեջանը այդ մեր երկու առավելությունը ինքը Գյուրի կերպով չզոհացեց, ինքը հրաշալի գիտեր այդ առավելությունների մասին։ Ուրեմն մոտիվացիայի հետ կապված, ինքը չէ կարող հայնասիրությունը որպես մոտիվացիա դնել։ Դեպքում նույն պահին Ադրբեջանում անջատողական դրամատուրգությունները միանգամից գլուխ էին բարձրացնում, որովհետև բնիկ ժողովուրդները, որոնք Ալևյան կլանի ներքո էին, իրենք փորձելու էին անջատվել։ Գոնե Թալիշները իրանական բարձրավանդակի ժողովուրդ, Դագերը, լեզգիները եւ այլն։ Եվ հետաբար ինքը իր վարուկ քաղաքականության հիմքում դրեց ատելությունը, այսինքն արտաքին ճշնամին դիրաց միավորել, հայ նկատմամբ ճշնամակ, որը միավորեց։ Եվ երկրորդ առավելությունը, որը որ մենք ունեինք առաջին պատերազմի ժամանակ մեր բարձակարգ սպաների գեներալների, իր սպաներին վերապատրաստում էր, սովորեցնում էր ՆԱՏՕ-ի բոլոր ռազմական ուսումնական հաստատություն, թեև այդքանով հանդերձ ինչ արեց, 44 օրյան իրականում Թուրքիայի գլխավոր շտաբի սպաներն են,
այդ պատերազմ վարել ներառան չէ գումարտակի հրամանատարի պաշտոն այսինքն թուրքական բանը կա ադրբեջանական բանը չի այն ամենայնիվ եւ ըստ այդը մենք ունեցանք այն ինչ ունեցանք բուծված 5-րդ 6-րդ շարասյունը 18-ին իշխանություն վերցրեց կամ իրան տրվեցին տրվեցին դել վերցրեց ակնհայտ է որ աշխարհը բազմաբևեր պայքարի թաթերաբեմ է մտել միաբևեր կառավարման ձեռնոցն է դել նաև մեր ռազմավարական դաշնակից ավանգարդում ռուսաստանն է մենք արդյոք այդ իրողությունները հաշվի ենք առել որ հիմա ընդհանրապես դրիվալ գործընթացներ ագրում տարածաշրջանը կարծում գնահատականները ամբողջական չի եղել հակառակ դեպքում այդ ոչ 5-րդ 6-րդ շարասյունը կմնար ուղղակի կսրֆենք թափեր որտեղ իրենք մեզ թիկունքից էին խփելու եւ խփեցին ոչ էլ այն կեցվածքը որը դրսևորվեց մեր դաշնակից կամ երկու շահագրգիռ այս տարածաշրջանում շահեր ունեցող մեր շահերի համակրող պետությունների նկատմամբ Ռուսաստանի եւ Իրանի Եվ հիմա եթե մենք գնահատում ենք ինչա կատարվում, ոչ ասում ասում պատերազմը չի ավարտվել, Ադրբեջան ինչ խնդիրա դրել շատ պարզ։ Առանց մարտի դաշտում այս միջադեպեր սադրանքներ սա լինելու է, զոհերը լինելու են։ Դա եղել է նաև 94-ից մինչև 2018 թվականը, մինչև 2020-ը 44-ին։ Ադրբեջանը դիվանագիտության ուժի սպառնալիքի կիրառման միջոցով փորձելու առավելագույն Հայաստանից կորզել։ Իսկ կորզելով մենք թուլանալու ենք իր քաղաքականություն սա է երբ արդեն օրինակ այստեղ մելուան ասեց պատկացեք 16000 քառակուսի կիլոմետր Հայաստանից բանջար ներկայացում անընդունելի վիճակ այդ ժամանակ Ադրբեջանի չաներու դա արդեն պատերազմ ապրեցնելու նորություն չեմ ասում նայեք Ռոմի Կարթագենի պատմությունը Կարթագենի պարտվելուց հետո Ռոմը ամեն ինչ վերցրեց զիջեցին Վերջում ասեց ընդհանրապես դի գույցի չուննաս, ասեց ոնց, ասեց այդպես։ Քո գույցունի պատերազմը ա, նվաճած Կարթագենը ավերեց։ Սա նոր բան չեմ ասում, սա անթունված բան ա։ Հիմա մեր բանակը պատրաստ է այսօր, ոչ այսօր պատրաստ չի։ Եվ սա նորություն չի։ Պատրաստվածության մեջ չափորոշի չկա։ Եվ բանակը պատերազմ գործնալու համալրվում ա զենքով, զինամթերքով, գործած մասնագետներով Եվ որոնք իրենց փորձարությունը աշխարհաբար ձեռք են բերում որտեղ զորավարությունների ժամանակ 44-ից հետո կարելի է հաշվել բաց այդ ախպերները Ադրբեջանը քանի մեծ զորավարություն ունի Հայաստանը որքան գոնե նվազագույնը Ադրբեջանը տարին 10-ից ավել մեծ զորավարություն Հայաստանը 0 սա է ցուցիչը առաջին ցուցիչը իհարկե գլխավոր քննությունը պետությունների բանակների բախման մարտի դաշնա պատերազմն է բայց այսպես ասենք հսկող քննությունը զորավարություններն են չկա զորավարություն Երկուսուն կես տարի Հայաստանը չի կարողանում զենք գնել։ Փնտրում է, սա չի վաճառվում, նա չի վաճառվում։ Ինչու՞ համար։ Որտե՞ղ բանակը պիտի չկարողանա դիմագրավել։ Բանակը չպիտի կարողանա դիմագրավել Ադրբեջանի ցանկացած ագրեսիային։ Սրան են բերում։ Եվ ով ասում, որ պետականության մեր կորուստը դա մեր վերջին կորուստն առնելու։ Ես կարծում եմ Ադրբեջանը իր դաշնակից պետությունները տարածաշրջան ընդհանրապես տարբերական նայում է որ Հայաստանը ընդհանրապես չլինի եւ Հայաստանը հայտի չափրի։ Վատագույն տարբերակն է զարը։ Լավագույն տարբերակ Հայաստանը կլինի Արմենիան Ադրբեջանի եւ Հայաստանը միացած պետություն։ Կեսը կտանք Ադրբեջանի մի միլիոն 2 միլիոն կգան ստեղ մեր հետ ապրեն։ Եվ տարբերակ 3։ Մեզ Վրաստանի եւ Ադրբեջանի պատրաստում է Ռուսաստան դեմ երկրորդ ճակատի բացման։ Այսինքն մեկ Այո, Ադրբեջանը եւ Վրացիները դրել են զոհասեղան ոչ ու Ուկրաինան դրվեց, ասա երրորդ տարբերակ։ Հայաստանի բանակի ՆԱՏՕ-ականության բուն իմաստը սա է, որտեղ հնարավոր չի երեք պետություններից մեկը ՆԱՏՕ-ի ստանդարտներով չլինի, զենք, զինամթերք, մարտավարություն, ուսուցում, հրահանգիչներ եւ կարողան միջներ հետ համագործակցի չկարող։ Եվ ըստ այդմ ես ասում եմ, ինչ մեծ սպառնալիքը մեր գլխին կախված։ Չեմ չափազանցնում, չեմ ուզում ասել, որ 18 թվականին այո, եզակի մարդկանց մեղը ով Ով ասելա նպատակը որն է Արցախ ամբողջովին պատերազմը հանձնելը եւ պետության ոչնչացումը եւ երևի գուցե դեր պատճառ որը ժամանակ վարձաձայնում են հայտի գախտալուսման գործը վարչապետ Գոչիցյանի ԱԱԾ-ի եւ այլ ընդդեղ ելով կար քնչականի ինքն վրա են կարում ես ո եկապար չունեի կամ երկրորդ նախագահի ռեսուրս չունեի խին ուզում փակի սեպտեմբերի 18-ին որտեղ ասում ես բաներ որ ընդհանուր սցենարի մեջ էր իրենց ոչինչ, ես պատվիրատուների։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ շատ ավելի մեծ սպառնալիքը մեր գլխին կախված։
քան հավաքական առումով նույնիսկ փորձագիտական շրջանակների, քաղաքական շրջանակների առումով մենք գնահատում ենք։ Ես կարծում եմ, վատթարագույն տարբերակով խնդիրադրել ստուգել ընդհանրապես հարկի չափին։ Զանգեզուրի միջանցքն ուզում, Զանգեզուրի միջանցքը դա Սյունիքով չի լինելու։ Զանգեզուրի միջանցքը ամբողջ Հայաստանն է դառնալու։ Ես առավել քան համոզված եմ, որտեղ գիտեմ այն պետությունները, որոնք ուզում են Հայաստանը ինչ դերակատար դյունն է, այդպես դինի։ Եվ հետաբար հիմա երևացող, ասում եմ, չեն կարող կացինը ծառը կտրող ձեռքը կտրել, գոնե կացինը կոտրեն։ Ին կացինը Նիկոլն է։ Ակնհայտ է, որ Նիկոլից փողոցով իշխանություն չենք վերցնի։ Սա 3-4 փորձ արվել է։ Ինչու՞։ Որովհետև փաստ է, որ այն այլանդակությունների իրավական առումը, որ իշխանությունները անում են քաղաքացիների նկատմամբ, այդ այլանդակությունները անելու ժամանակ, փողոցային ցույցերի ժամանակ ինչ ասվում, ԱՄՆ պետ քարտուղարությունը եւ Հայաստանը ԱՄՆ դեսպանությունը իրենք պաշտպանում եւ ողջունում են Փաշյան Նիկոլի ժողովրդավարական բարեփոխումը, ես էլ պատասխանը։ Այսինքն Նիկոլը կանաչ լույս է ստացել, ցանկացածի գլխին մահակ, ցանկացածի գլուխը կոտրել, բանտերը ապօրինի մտցնել եւ որից է խնդիր չունենա, որտեղ ինքը պատրաստակամ է կատարել ինչ որ իրանք ուզում են։ Բա լույսը որն է, ինչ անելանելի, ես ասում անելանելի վիճակ չկա։ Էդգար Ղազարյանն է դրա մասին առաջիններից մեկը բարձրաձայնել։ Իրավական լուծում դիլնի եւ ճնշման թիրախ ոչ թե Փաշյան Նիկոլը դիդառնա, ես ասեմ ով։ Առաջին լուծում ազգային ժողովում անհստակություն։ Եվ դրա համար պետք չէ որ իշխանական պատգամավոր անհստակության հարցը բարձրացնի, ընդդիմությունը ինչ չեմ բարձրացնում։ Դա լուրջ պրոցես կարող է գեներացնել անհստակության քվել։ Անհստակություն է Հայկ Փաշինյանին։ Եվ այստեղ ինչու չեն անում այլ հարց, ես չգիտեմ ինչու չեն անում։ Ես որքան ես գիտեմ, տարբեր հարցերով դիմվել է, այնուամենայնիվ ընթացք չկա։ Եվ երկրորդ իրավական ճանապարհը, նույն Էդգար Ղազարյանը եւս փաստացի Փաշյան Նիկոլի կատարած ապօրինություններ մեր քրեական օրենս գրքով մի շարք հոդվածներով քրեական հետապնդել է։ Ճիշտ է, պարոն Ղազարյան, ճիշտ է։ Այսինքն այստեղ թիրախը ոչ թե Փաշյան Նիկոլը դիլնի, այլ օրինակ հանրապետության դատախազը։ Պահանջ դատախազից է քնչական կոմիտեի նախագահը, ԱՑ-ի տնօրենը, հա՞, Փաշյան Նիկոլը չէ։ Իսկ իմ նշած անձերը այնքան ամուր եւ ուժեղ մոտիվացված չեն իշխանությունը պահելու, կարճելու, ամենավերջին այլանդակություն անել, որքան իմ նշած 3 անձերը։ Ես մարտավարությունն եմ ասում ընդդիմության կողմից այդ քայլերը արվող։ Եվ ամենակարևորը մեզ ինչն է միավորում, ցավոք սրտի։ Այսօր մեր ժողովրդին հավաքական առումով վտանգի զգացողություն չի միավորում։ Եթե վաղը պատերազմ, մի մասը պատրաստ է Հայաստանը լքել ճամպրուկները, փոքր մասը երկրորդ օտանավական ունի, մի մասը բարեկամներ ունեն։ Եթե ինձ ասում են ինչպես, դա իրականությունը, ասում հավասեք նայեք Արցախի վիճակը։ Դուրս գալու հոգեբանական մեզ մոտ, դուրս գալու հոգեբանական մի իրավիճակ է մտածում։ Ուրիշ ինչ կարող է միավորել, Նիկոլին գցելը, այն Նիկոլին մի մասը պաշտպանում, մի մասը չի պաշտպանում։ Փողոց դուրս եկալ մահակ աշխատելու է, ԱՄՆ Եվրամիությունը մարդու իրավունքների պաշտպան շատ կարուսներ ծափեր տալու, ասում են, ողջունում են Փաշյան Նիկոլի ժողովրդավարական բարեփոխումը, թե բան փակվում է։ Եվ ամենակարևորը մեր ժողովրդը դիմանա, որ իշխանապողությունից հետո առանց դրսի որոնց է գետ մեկ պետության հնարավոր է Հայաստանը պաշտպանել։ Ես որպես զինվորական մարդ եմ ասում, ավել բան չեմ կարող ասել։ Այո, հնարավոր է 2-3 ամիս Հայաստանը ներքին ռեսուրսների հաշվին, հնարավոր է որ ադրբեջանական բանակը ընդհանրապես փոշ չանի, առաջին փորձից հետո այն ինչ որ իրագլխին կգա, երկրորդ փորձ ինքը չի անի։ Ես ավել բան չեմ կարող ասել։ Այսօր այդ ներուժը կա։ Եվ եթե մեր ժողովուրդը իմանա, որ ինքը պաշտպանված է, իմոթ հույս կարտանա, ճամբրուկը չի կապի, հոգեբանորեն ինքը արդեն գաղտականի ծուպը ձեռք չի առնի, դիմանա, որ պաշտպանված է։ Իսկ այդ հնարավորությունը կա, ձեզ վստահեցնում եմ, պահը գա այդ իշխանապողությունից հետո, այն ընկերները իմ, որոնք որ մասնագետներ են, դուք կտեսնեք, ոչ թե ասում 2-3 ամիս բավարար է, որ ադրբեջանական մի զինվոր Հայաստանի սահման չմտնի, որովհետև զրահ մեքենա, զրահ տեխնիկա չմտնի, կարող է ռմբակոծել, հրթիռակոծել, շենքեր կավերվել, բան չունեմ ասելու, դա արդեն լուրջ միջոցներ հակա օթային պաշտպանության, հակա հրթիռային պաշտպանության դի ունենաս, բայց որ իրա զինվորը Հայաստան չմտնի, դա 100% եմ ասում, այդ հնարավորությունը ունի այսօր Հայաստանը,
Եմ մեր պատերազմ անցած տղաները, եղավ շնորհակալում։ Ձեր ներկաներ ձայնը տրվում է իմ լավ ընկեր, IT լրագրող, Հայազգային կոնգրես